Ժողովուրդ, այսօր խոսելու եմ հետևյալ կայքի մասին, որը օգնում է պատրաստել պրեզենտացիաներ։ Ինչպես տեսնում եք, մենք այստեղ ոչ միայն պրեզենտացիաներ կարող ենք պատրաստել, այլ ինչ-որ դոկումենտներ, web page-եր, այս վերջին չգիտեմ ինչ է անում, դեռ չեմ օգտագործել, որտեղ վաղուց չեմ մտել այս կայք, բայց այսօր զգացի անհրաժեշտությունը։ Հիմնական մասերը ասեմ։ Ունեք անվճար սլայդի հնարավորություն 10 հատ, եթե ավել եք ուզում, պիտի վճարեք։ Չափսերը կարող եք ընտրել։ Այստեղ ընտրում ենք լեզուն, ես ընտրել եմ English US, հայերեն չկա ցավոք, ինձ թվում էր հայերենը կլինի, բայց աշխարհի որ լեզուն ասես կա, ասենք, բայց հայերեն չկա, բան պատկերացրեք էլի, սա ինչ է։ Նույն բանը լինի, բայց ամեն դեպքում prompt-ը ունեմ պատրաստի արդեն ես։ Խնդրում եմ, որ պատրաստի ինձ պրեզենտացիա, հա, տալիս եմ, որ ինքը դաս է լինելու, 60 minute English lesson, կրավորական սեռի մասին, ունենք բառապաշար, վարժությունների տեսակները եւ այլն։ Սա դուք ինքներդ կարող հարմարեցնեք ձեր պահանջներին։ Տալիս եմ generate outline։ Տալիս է ինձ как бы 10 պրեզենտացիա, հա։ 10 պրեզենտացիա, 10 սլայդ, կներեք։ Այս ամեն ինչը փոփոխության ենթակա է։ Դուք կարող եք պարզապես copy անել, դնել, միացնել, հա, երկրորդը մեկի հետ, փոխարենը ուրիշ բան ավելացնել, կամ չգիտեմ, բոլոր ժամանակաձևերը միացնեք մի սլայդի մեջ, որ ինքը բացատրի, կամ չգիտեմ, երկու սլայդի, ոնց ուզում եք։ Ես հիմա չեմ խորան այդ ամեն ինչի մեջ, ուղղակի ցույց եմ տալիս, թե ինքը вообще ոնց է աշխատում։ Այստեղ սեղմում եմ, ընտրում եմ ավելի ճիշտ, ես ինչ ընտրեմ, թող լինի soft call, ընտրում եմ այստեղ իր նախադասությունների երկարությունը ոնց լինի, կրճատ, միջին երկարության, ավելի դետալներով լինի, հա։ Նկարները կարող եմ նույնպես ընտրել AI-ից, որ ինքը generate անի, փորձենք։ AI image model, ճիշտ ասած, սրանց մասին ես ընդհանրապես տեղյակ չեմ, ես ուղղակի ընտրելու եմ այն, ինչ որ արդեն ընտրած է default-ի վրա, բայց դուք իրավունք ունեք այստեղ ընտրել խոսքի, չգիտեմ, ChatGPT, վճարովի է ամեն դեպքում, սա վճարովի է, հաշվի առեք, ես կթողեմ այս ամենապարզ մոդելի վրա։ Չնայած կարող եմ այնպես անեմ, որ Google-ն է generate անի, եկեք փորձենք սա։ Տալիս եմ generate ու սպասում ենք, թե ինչա մեզ տալու։ Տեսեք, վայրկյանների ընթացքում ինքը ձեզ generate է անում ձեր ասածը, բայց մի հատ մեծ պլյուս էլ կա այստեղ։ Քանի սլայդ արեց մեր ընկերը, մեկ վայրկյան, 10 սլայդ, ինչպես եւ խոստացել էր։ Դուք այս ամեն ինչը կարող եք փոփոխել։ Ամենամեծ պլյուսն է այս կայքի։ Դուք իրավունք ունեք այս ամեն ինչը փոփոխելու, դարձնել էլ ավելի, չգիտեմ, ծավալուն, փոփոխել նկարները, չնայած, չգիտեմ, նկարները ոնց որ վատ չի ստացվել, как бы էլ ավելի վատ է լինում, ժողովուրդ ջան, ասեմ իմանաք, սա հիանալի է ուղղակի։ Տեսեք, դուք իրավունք ունեք փոփոխեք այս ամեն ինչը։ Տեսեք, ինքը հակիրճ է տվել ձեզ այս ամենը, բայց իր աշխատանքը, այսպես ասեմ, չի կայանում նրանում, որ ձեզ տա ճիշտ դասը, ինքը ապահովում է գրաֆիկ մասը։ Իսկ ինձ թվում է դասի այդ պահը դուք պիտի արդեն ինքներդ փոփոխեք։ Սա ես խոսում եմ իմ նիշայի մասին, այսինքն դասավանդման մեջ եմ կիրառում սա։ Մարդ կա, կարող է, չգիտեմ, էկոնոմիկայի մեջ է ուզում կիրառի, բժշկության մեջ, ինչ որ լեկցիա է ուզում սարքի։ It's all up to you։